Amir Kankum. Amin ուժի սերը դացնովական քաղցր սերն է, որը մեզ ուժ է տալիս և ստիպում ապրելով անդերց նաև սավառնենք։ Այս կյանքում մենք մեր ծնված օրվանից ունենք երկու թևեր, մեկի անունը մայր է, իսկ մյուսինը հայր։ Եվ քանի դեռ նրանք ապրում են մեր կյանքում, մենք միշտ կճախրենք։ Միայն ծնողները կարող են միշտներել իրենց զավակների արած ամեն մի սխալը, և ներելու հանդերց ծնողները զավակներին թևեր են տալիս, որ միշտ վերև թռչեն, նոր բարձունքների հասնեն։ Շնորհակալ եմ Աստծուն, որ ծնվել եմ իմ սուրբ ծնողներից, իմ հորից և մորից։ Հայրս ու մայրս ոչ միայն իմ, այլև Հայաստան երկրից ուժն ու պարտությունն են։ Հայրս ոչինչ չի խնայել, նույնիսկ իր կյանքի ու արյան գնով պահապան է դարձել մեր սուրբ ազգին ու կրոնին։ Իսկ իմ ընգին մայրը հզոր զավակներ է ծնել մեր հզոր հայ ազգի համար, ծնելով հանդերց իր զավակներին հայկական ոգով է դարձրել։ Մեր հայոց լեզուն ու գրականությունը մեր հայ օջախի ապագան մայրական ձեռքերով միշտ ամուր պահվել։ Ես և իմ Հայաստան աշխարհը խոնարհվում ենք ձեր առջև, մեր սուրբ ծնողներ, ձեր կատարած սուրբ գործերի համար։ Իմ ընգին ծնողներ, տարիներ հետո դուք ծերացել եք, բայց ձեր սրտից սերը չի ցամաք է, այլ գնալով կարծես, թե գոյացել ավելի է մեծացել։ Արդեն դուք տատիկ ու պապիկ եք, աշխարհի ամենաթանկ մարդիկ եք դարձել, ոչ թե միայն ձեր զավակների, այլ ձեր սիրելի թոռների համար։ Իմ բարի մայրիկ, հիմա քո թոռների գլուխն ես շոյում, և քաղցր նանիկ ասում նրանց։ Այն բարի ու հին հեքիաթները, որ մանուկ ժամանակ մեզ էիր պատմում, հիմա դրանք թոռների տեսք նվիրե։ Այն քո նուրբ ու թարմ մայրական ձեռքերով առաջ մեզ էիր կերակրում, իսկ հիմա ծերացած ու մաշված քնքուշ ձեռքերովդ թոռներիդ ես մեծացնում ու կերակրում։ Մեր մանկության էջերը մայր իմ, դու իր գունավորել և երանգավորել, իսկ հիմա այդ քո բազմաչարչար ձեռքերով հավաքած քաղցր մրգերի երանգով թոռներիդ կյանքն ես քաղցրացնում ու գունավորում։ Չէ, մամ, տարիները քեզ չեմ փոխել, դու նույնն ես մնացել։ Հիմա դու ոչ միայն մայր ես, այլ ջերմագին սիրով հոգատար տատիկ ես դարձել թոռներիդ համար։ Իմ անդավաճան, իմ պարզ ու մաքուր սրբություն, մամ, դու միակն ես, որ կարող ես փոխարինել բոլորին, բայց քո բացակայությունը ոչ մեկ չի կարող լրացնել։ Հիմա ոչ միայն զավակներդ, այլ նաև թոռներդ առանց քեզ կյանքը չեմ պատկերացնում։ Ուզում եմ քեզ գրկեմ ամուր կարոտով, տաքուկ համբուրով, սրբեմ աչքերդ հոտած, փայփայեմ ճերմակ մազերդ փափուկ, իմ անուշ մայրիկ, իմ բարի մայրիկ։ Ծնողներիս թանկ կյանքում ոչինչ չկա, բայց այս շարաբաստիկ կյանքում ոչինչ հավերժ չէ, նույնիսկ մեր կյանքը կարծես մի վառ հեքիաթ լինի, որը նման է կարճ ժամկետ արձակուրդի։ Կյանքում փոխվում են երևույթները, տարիները գլորվելով անցնում են, օրերը մեր կյանքից թռնելով կամա թե ակամա ամենաթանկը պոկելով տանում են մեր սրտից, և մարդուն ծերության շեմին են կանգնեցնում։
Սիրեք ձեր ծնողներին, չէ որ մի օր էլ դուք եք ծնող դառնալու։